look, good look. Չէ պարտա դի չի տարբերել նի աշկերի գույնը։ Քաղաքանջը դզի էլ։ Չի աշկերիշը մեկ։ Չէ դե պարտա դի չի էդի։ Պասկինը դե։ Ոչ։ Սլայկաների։ Լավ չէ քեզ աշկերի։ Սիրուն ապերա, չէ դենի։ Երկուսն է, որ տարիքով փոքր են, խաղում են, մեծը մենք կկռվեն։ Բայ դենի ջան, ասի մեկը հայտնի։ Չի կարելի։ Ես ժուժույի դվիժանին էր սարում։ Գալարիք չի ժուժույում։ Ոնց է պատացում է։ Peace, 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 peace,